ուղեկիցներին, ովքեր որ միացել են մեր այսօրվա այս հարց ու պատասխանին, խնդրեմ բոլորս միասին մի կարճ աղոթք անենք։ Երկնային Արքա, ես օրհնում եմ քո սուրբ անունը, գոհանում եմ քեզանից, որ դու այսօր մեր հետ ես, ու խնդրում եմ քո սուրբ հոգու օգնությունը իջացնես ամեն լսողի վրա, Տեր։ Ամեն լսողի վրա իջացնես քո զորությունը, առաջնորդությունը բերես իրանց կյանքերը, Տեր։ Հիսուս Քրիստոսի անունով, թող մեր այս շփումը լինի օրհնված, քեզնից օծված։ Սուրբ Հոգի, ես խնդրում եմ, որ օծես իմ շուրթերն էլ, օծես իմ միտքն էլ, որ ամեն ինչ, Տեր Արքա, ինչ որ կասվի այստեղ, լինի քեզանից, քեզանով ու դեպի քեզ, Տեր Արքա, Հիսուսի զորավոր անունով։ Շնորհակալություն ես հիասքանչ հնարավորության համար։ Ամեն։ Ամեն։ Փառք մեր Աստծուն, սիրելիներս, Աստված օրհնի բոլորիդ։ Ուրախ եմ, որ դուք այսօր եթերում եք, միասին ենք իրար հետ։ Մենք այսօր ունենք որոշ հարցեր, որ արդեն գրել են։ Հարցերի մի մասն էլ ընթացքում դուք կտաք, իհարկե, ես սիրով կփորձեմ պատասխանել։ Խնդրում եմ, եթե քո հարցին չեմ պատասխանում, մի նեղվիր կամ քեզ վատ մի զգա, որովհետև մեկ հարցերը այնքան շատ է, ես չեմ ասում անգամ կարդամ, որ մնաս հասցնեմ պատասխանեմ։ Դրա համար, եթե հնարավոր է հարցը գրեք կարճ, քանի որ գրում եք հիմնականում անգլերեն տարերով հայերեն, հասկանալի գրեք, ես չեմ կարողանում կարդամ, այդ գրածը։ Դրա համար, եթե իմաստը չեմ կարողանում հասկանամ, չեմ կարողանա պատասխանեմ, սիրելիներս։ Տերը օրհնի ձեզ, այո, շատ հարմար ընտրել Հայաստանի աղոթքներից հետո։ Մենք հատուկ ժամը փոխեցինք, որ Հայաստանի աղոթքներին չխանգարի։ Աստված օրհնի ձեզ, բարի երեկո Հովիվ Գորջան, օրհնում ենք, օրհնված լինեք։ Լավ, եկեք անցնենք հարցերին, մի երկու հարց, որը ես կփորձեմ արդեն տված, որ ուղարկելին խոսենք։ Այսօր մենք խոսելու ենք դևերից, ազատագրումից, կհասցնենք թուղթուգիր ու անեսկիցել, մի քիչ խոսենք ու փորձենք աղոթք անել, հիմնականում խոսքը կգնա հոգևոր աշխարհի մասին ու վատ հոգևոր աշխարհի, այն վատ բաժնի, որը որ ազդում է մեր այս առօրյա կյանքի վրա, սիրելիներս, ու որքանով է ինքը կարողանում ազդել, որոշ հարցերի կփորձենք պատասխանել։ Հիմա առաջի հարցը, իմ հարևանուհին, ում Սուրբ Հոգին իմ միջոցով քարոզում է, խոստովանեց, որ տարիներ առաջ մի կին թուղթուգիր է արել, որ իր ամուսինը իր կողքից հեռու չգնա։ Դա ինչպես կարա անդրադառնա իրանց կյանքում ու ինչ պետք է անի։ Տեսեք, կապ չունի դու լավ թուղթուգիր ես անում, թե վատ թուղթուգիր։ Կին ուղղակի գնացել է բախտնայողի մոտ ու թուղթուգիր է արել, որ իր ամուսինը իրանից չհեռանա, ոնց որ թե նորմալ, չգիտեմ, ասենք ասեմ, արդար պահանջ, բարի ցանկություն կնոջ կողմից իր ամուսնու հանդեպ, բայց ինքը այդ ամենը արել է հոգևոր դաշտում, թուղթուգիրը հոգևոր դաշտ է, եւ այդ հոգևոր դաշտում արել է դիվային դաշտում, ամենավատը, որ ինքը մտել է դիվային աշխարհ, ինքը մարմնով, լինելով ֆիզիկական անձ, մտել է հոգևոր աշխարհ, այն էլ դիվային աշխարհ, ու իրան դիմավորում են այնտեղ դևերը, այնտեղ Աստված չկա, այնտեղ Սուրբ Հոգին չի, այնտեղ հրեշտակները չեն։ Դրա համար, երբ որ դու այդպիսի մի քայլ ես արած լինում, ինքը կարա հետևանք ունենա քո ընտանեկան վիճակի վրա, ինքը կարա օրինակի համար քեզ թվա, որ դա ազդել է, որովհետև ամուսինդ մինչև հիմա կողքը տա, բայց չհասկանալով, չես հասկանում ինչի եք միշտ իրար հետ վիճում։ Այսինքն դու ազատագրել ես սխալ զորություն քո ընտանեկան կյանքի վրա ու հնարավոր է դա մի տեղից դուրս գա։ Դրա համար պետք է ապաշխարել, պետք է Հիսուսից ներողություն խնդրել քո այդ արած քայլի համար։ Այդ թուղթուգիրը, որը որ բերել ես տուն, պետք է քանդել, այսինքն վերցնել ու ասել Հիսուսի անունով ես քանդում եմ քո զորությունը իմ ընտանիքի վրայից ու վառել, շպրտել ինչ որ մի բան անել իր հետ, դրանից հետո էլ ներողություն խնդրել իհարկե Տիրոջից ու ասել Տեր ջան, մաքրի իմ վրայից այս ամեն ինչը։ Ես ուզում եմ իմ ընտանիքը քեզնով օրհնված լինի, քեզնով լիարժեք լինի եւ ոչ թե ինչ որ թուղթուգրելով։ Տերը օրհնի ձեզ։ Որն է բարին, հաճելին եւ կատարյալը, կարող է լինել բարի, բայց ոչ հաճելի, Աստծուն կխնդրեմ պատասխանել իրար հետ կապը, բայց ոչ հաճելի Աստծուն։ Տեսեք, բարի, հաճելի, կատարյալի մեր ստանդարտը, Աստծո ստանդարտը դրանք մի քիչ տարբեր են։ Մենք մտածում ենք օրինակի համար, եթե ոտքերը կտրած մուրացկանը նստած փողոցում, մուրացկան, ասենք մի հատ տղամարդ է ոտքերը կտրած նստած, մենք մտածում ենք բարի է իրան գումար տալը, հասարակ մի օրինակ բերեմ, տեսեք, բայց այդ մուրացկանը հետո պարզվում է, որ հարբեցող է եւ երկու ոտերը կտրել են, որովհետեւ ցրտից սարել է ոտերը կտրել են։ Երբ որ դու գումար ես տալի իրան, դու գիտես ինչ ես անում, դու օգնում ես իրան, որ վաղը հարբի եւ ձեռքը կտրեն։ Դրա համար օրինակ բարի է, երբ որ իրան, ասենք,
բուխանկայով հաց առնես տաս, կամ ասենք միս առնես տաս, ինչ ուզում ես գնես ու բերես իրան տաս, հա, միրգ տաս, չգիտեմ, հյութ տաս խմի, բայց երբ որ դու գումար ես տալի հարբեցողի ձեռքը, դու իրան օգնում ես, որ հարբի նորից։ Դրա համար շատ կարևոր է դու իմանաս, որ Աստծո կամքն է բարին հաճելին կատարյալը։ Աստծո կամքն է բարին հաճելին կատարյալը։ Շատ հաճախ քո կյանքում կարող որ բաներ հաճելի լինեն, բայց Աստծուն դա շատ տհաճ լինի։ Այնպես որ եկեք շատ կարևոր է առաջնորդվենք Տիրոջով, որովհետև այս աշխարհի ստանդարտով բարին հաճելին կատարյալը։ Այս աշխարհի համար կատարյալը միգուցե ադամանդն է մի հատ, որի մեջ ոչ մի կեղծ չկա։ Կատարյալ մաքուր ադամանդ է։ Բայց մեր համար կատարելությունը մեր սրբությունն է, սիրելիս։ Բայց աշխատեք թեմայի շուրջ հարցերից խոսենք, որովհետև ժամանակը քիչ է։ Ես ունեմ Օստրիա-Խոնդրոս պարանոցի եւ գլխուղեղի արյան շրջանառության խնդիր։ Դրա պատճառով ունենում եմ գլխացավեր, վախեր ու տագնապներ։ Չնայած հիմա բավականին լավ եմ։ Աստված ինձ օգնում է քիչ ազատվի տալ։ Խնդրեմ ինձ համար աղոթեք, Հովիվ ջան։ Մենք աղոթենք ձեր համար, բայց եթե կարելի է կարճ գրեք, աղոթեք հիվանդությանս համար կամ գրեք ինձ առանձին գրեք իմ լիճ բանում իմեջի վրա, հա, կամ էլ մի օր գիտեք ինչ կանենք, մի օր անպայման մի հատ աղոթքի օր կանենք հիվանդությունների համար, բոլորը ձեր հիվանդությունները կգրեք, ով ինչ խնդիր ունի, բոլորս իրար հետ ձեռքներս կդնենք ամեն մեկս մեր էկրանի վրա ու բոլորս իրար հետ կաղոթենք։ Կաղոթենք ձեր երեխաների համար, Լիլիթ ջան, աղոթքի ժամանակ սրտխառնոց եմ զգում։ Եթե աղոթքի ժամանակ սրտխառնոց եք զգում, շատ հավանական է, որ ունեք դիվային հարձակում եւ ազատագրման կարիք ունեք։ Աղոթքի ժամանակ եթե սրտխառնոց կա, դա նման է եւ հորանջումին, հազալուն եւ այլն շատ հաճախ, երբ որ դու սկսում ես աղոթել, դիվային աշխարհը խառնում է իրար եւ այդ դիվային աշխարհը, եթե քո ներսում է, ինքը նույնպես խառնում է իրար։ Դրա համար եթե տարօրինակ բաներ ես զգում աղոթքի ժամանակ, ոչ թե պիտի վախենաս, պիտի շարունակես աղոթելը, որ ազատվես, հա։ Եկեղեցու անդամ եմ, բայց երբեմն չեմ կարողանում աղոթել։ Սիրելիներս, չկարողանալ աղոթելը, ես այսօր մի քիչ որ խոսեմ դիվային աշխարհից, ես ձեզ կասեմ, որ մի երկու բառով կասեմ, որ չկարողանալ աղոթելը դա եւս կարանշաններից մեկը լինի, որ հարցակման տակ է, սիրելիս, որովհետեւ մարդը եթե դիվային հարցակման տակ է լինում կամ բռնված է լինում ինչ որ ձևով, ինքը մի պայմաններից մեկը այն է, Աստվածաշունչ չկարդալը, մի ուրիշ պայման չաղոթելն է, որ չես կարողանում աղոթես։ Փառք Տիրոջը։ Եկեք ես միակ նայեմ ստեղի հարցերից, նոր շարունակենք տեղ, հա, ինչից կարող ենք հասկանալ, որ անեծքը քանդված է։ Ինչից կարող ենք հասկանալ, որ անեծքը քանդված է։ Իհարկե, սիրելիս, եթե ինչ որ մի խնդիր կար, եւ այդ խնդիրը դու հասկանում ես, որ դա անեծքի հետևանք է, եւ այդ խնդիրը վերացել է, դու արդեն պարզ երևում է, որ անեծքը քանդված է։ Եթե օրինակի համար ասենք 15 տարի երեխա չէր ունենում, աղոթք եղավ, անեծքը քանդվեց ու դու երեխա ես ունենում, էլ ինչից հասկանաս։ Պարզ է, բնական, որ ասում են պարզից էլ պարզ է, որ անեծքը քանդվել է։ Հիմա ինչ վերաբերվում է մինչև երևացող քանդվել է հասկանալը, հա, ասենց ասեմ։ Ոնց ես հասկանամ, որ անեծքը քանդված է իմ կյանքից թե չէ։ Եթե ես կանգնած եմ սրբության մեջ, ես հավատքով կանգնում եմ այդ անեծքի դեմ, ասենք պապական անեծք կա մեր վրա։ Հավատքով կանգնում եմ, ասեմ Հիսուսյան ու ես քանդում եմ այդ պապական անեծքը իմ ընտանիքի վրայից։ Ես չեմ ուզում շարունակվել, ես կտրում եմ կապը իմ ու այդ անեծքի հետ։ Հավատքով կանգնում ես, հռչակում ես անում, հա, մեծ մասամբ, նու տոկոս եկեք չասեմ, բայց մեծ մասամբ ինքը քանդվում է։ Իհարկե լինում է դեպքեր, որ շատ դառն է նստած այդ անեծքը այդ ընտանիքում, այդ դևը շատ դառ, որովհետև անեծքը իր հետևը դև է, ինքը անեծքը ոչ թե ինչ որ վերացական թիթեռնիկ է, հա, ինչ որ մի հատ փուճուր ես իմ ինչա թռնող գալի կպնում է մարդուն, դա դև է, որ բռնում է։ Երբ որ անեծքը նրճակում, այդ դևը ազատագրվում է, գալի բռնում է մարդուն։ Դրա համար ասենք շատ հաճախ այդ դևը ասենք եղել է դեպքեր ես աղոթել եմ, ասենք մի անգամ մի ազնվորության համար աղոթում էինք ազատագրման համար, դևը սկսեց խոսալ, ասեց դու ով ես, որ ինձ ասում ես գնա, ես արդեն 100 տարի է այդ տան մեջ եմ, ես իրա պապու հետ էի, իրա հոր հետ էի, հիմա իրա հետ եմ, դու ով ես, որ ինձ ասում ես գնա։ Այսինքն տեսեք, անեծքը ինքը հետևում ունի ուժ դիվային, որը որ բռնում է, ու ինքը հետները գալիս է։ Դրա համար շատ կարևոր է այդ դևից ազատագրվելը, երբ որ ազատագրումը տեղի ունենում դևից, անեծքը գնում է միանշանակ։ Եվ արդեն անեծքից, եթե անեծքը գնում է, օրհնություններն է սկսվում քո կյանքում, սիրելիս։ Լավ, եկեք նայենք, սրտիկներ մի դրեք, այո, մի դրեք, Հովիվ ջան, հիվանդությունը, ստամոքսի բրոնխիտը եւ
այլ դա էլ է անեծք։ Շատ հիվանդություններ կան սիրելիներս, որ անեծքի հետևանք են, այսինքն շատ հիվանդություններ կան, որ իրանց հետևում անգամ դև է կանգնած, հա։ Մենք Աստվածաշնչում ունենք տեղեր, մենք ունենք մի քանի տեղ, երբ որ Հիսուսը արգելում է հիվանդությանը, բայց իրականում հետևը դև է կանգնած եւ մարդը ազատագրվում է։ Հիշում եք, երբ որ Հիսուսը խուլ ու համրին, խուլը ու համրը դրանք հիվանդություններ են, հա։ Մարդկորեն բժշկականով դա հիվանդություն է, բայց երբ որ գրած է արգելեց խուլ ու համր դևին, դևը դուրս եկավ, մարդը համ խոսեց, համ էլ լսում էր։ Այսինքն երբ որ մարդը ազատագրվում է դևից, հիվանդությունը ինքնաբերաբար գնում է սիրելիներս, հա։ Երբ որ մարդը ազատագրվում է դևից, հիշում եք մի հատ կին կար, երբ որ Հիսուսը մտավ, դա գրած է Ղուկասի ավետարանում 13-րդում, հա, եթե չեմ սխալվում, երբ որ դևը բռնել էր այդ կնոջը, կծկված էր ինքը, կծկված, հա, տենց էլ գրած է։ Եվ Հիսուսը ասում է սատանան իրան բռնել էր։ Երկար տարիներ սատանան բռնել էր, ու երբ որ ինքը արգելում է, դևին քշում է, այդ կինը ուղղվում է, այսինքն դուք պետք է հասկանաք, որ շատ հիվանդությունների հետևում դև է կանգնած։ Գրած է Հիսուսը մտավ Պետրոսի տուն, հիշում եք այդ պատմությունը, Հիսուսը մտավ Պետրոսի տուն, զոնքաճը տենդով պարկած էր։ Հիսուսը արգելեց տենդին, տենդը թողեց, զոնքաճին գնաց։ Թողեց գնաց, այսինքն մենք հոգի դրանք իրանց հետևում շատ դիվային հիվանդություններ են բերում, շատ հիվանդություններ, մենք այսօր հիվանդությունների դեմնել ենք աղոթելու, որովհետև շատ հիվանդությունների հետևում դև կկանգնես, մինչև դևի չես քշում, հիվանդությունը չի ուզում գնալ։ Հովիվ ջան, կարելի է հարցնել, ինչ եմ աղոթքի ժամանակ միշտ հորանձում ու ինչ շատ է խանգարում։ Շատ հաճախ ես արդեն ասացի, եթե հորանջում եք, հորանջելը դա դև է, ազատագրում է այսինքն, էլի, բայց ոչ միշտ։ Ես անցած շաբաթ էլ հարցրեցի, հարցը կարես, միգուցե եթե հաճախ է, դա հիմնականում դև է։ Եթե ուղղակի հոգնած ես, ուղղակի քնելուց առաջ ես միշտ աղոթում, կիսաքնկոտ կարաս դրանից հորանջես, բայց եթե դու սկսում ես ցանկացած օրվա ժամի աղոթել ու հորանջում է գալիս մոտը, դա հիմնականում դև է, ոչ 100%, բայց մեծամասամբ դև է լինում ու ազատագրում ապես։ Իսկ ես կարամ աղոթեմ օրինակ իմ ամուսնու կամ բարեկամների համար, որ ազատագրվի դևերից ու անեծքից։ Իհարկե կարող եք։ Մարկոսի ավետարան 16-17-ում գրած է. նրանք էլ որ հավատացին, իմ անունով դևեր կհանեն։ Եթե դուք հավատում եք Հիսուսին, ամեն մարդ այդ իշխանությունը ունի դևեր հանել, ուղղակի հարցը գիտեք ինչու՞մ է։ Ամեն մարդու տրված չի ինքը ազատագրման ծառայությունով զբաղվի։ Եթե դու հանդիպել ես մեկին, ով որ դև ունի, կարող ես ձեռքդ դնել իր վրա ու աղոթել ինքը ազատագրվի դևից։ Բայց չի կարելի, ասենք դրանից հաջորդ օրը արդեն ասես, ահա այդ դևերը ինձանից վախենում են, բոլոր դիվահարները եկեք իմ մոտ, ես կաղոթում դուք ազատագրվեք։ Սա մի քիչ լուրջ դաշտ է, մի քիչ ժամանակ է պետք դրա մեջ մտնելու համար։ Ինչպես հասկանանք դև կա մարդու մեջ, թե ոչ։ Ինչպես հասկանանք դև կա մարդու մեջ, թե ոչ։ Տեսեք, շատ տարբեր պատճառներ, տարբեր մոտեցումներ կա հասկանալու։ Ես չեմ խոսի հիմա մարդկանց մասին, ովքեր դևերով բռնված են, հերվից երևում է, որ մարդիկ նայում ասում են ինքը գիժ է։ Ես իրանց մասին չեմ խոսի, որովհետև իրանք միանգամից երևում է, որ եթե տարօրինակ բաներ է խոսում, ինչ որ բաներ է անում, նշանակում է արդեն հասկանալի է, որ դև ունի։ Բայց ինչպես հասկանանք այն մարդիկ, ովքեր որ չի երևում, որ ինքը դև ունի։ Ասենք դու չես կարող հասկանալ ինքը դև ունի, թե չէ ոնց հասկանանք։ Տեսեք, մի քանի պայմաններ, այսինքն ցանկացած կապվածություն արդեն դև է։ Մենք դև ուրիշ ձև ենք պատկերացնում, մտածում ենք, եթե դև ունի մարդը պիտի ինգնի թփրտա, ինչ որ տարօրինակ բաներ ունի։ Ցանկացած կախվածություն, ցանկացած, եթե մարդը նարկոտիկից է կախված դև է, եթե մարդը սիգարետից է, ալկոհոլից է կախված դև է, եթե կապված է, եթե կախված է շնությունից, շնության դևն է իր մեջ։ Դնայած ցանկացած կախվածություն եւ կապվածություն մարդու մոտ դա դիվային արդյունք է։ Ուրիշ բան ասեմ քեզ, եթե ձեզ, այսինքն տեսեք, եթե մարդը նշաններ, հա, նախանշաններ, որ կարա ինքը դև ունենա, եթե մարդու մոտ ցանկություն չկա, ասենց ասեմ, կարդալ, աղոթել, չկա ցանկություն մեջ, հա, քրիստոնեի մասին եմ խոսում, Սուրբ Հոգով մկրտված սիրելիներս, ես դուք չեք էլ կարա, չգիտեմ, չեք պատկերացնի ինչքան քրիստոնյաների համար եմ աղոթել Սուրբ Հոգով մկրտված, ինչքան եմ տեսել, դա չի նշանակում, իհարկե, որ ինչ որ իրանք վատ մարդիկ են կամ սխալ մարդիկ են, դևը կարա պապերից եկած լինի մեջ, ու դուս եկած չեն տենց է։ Դևը կարա մտնի 10 տարի առաջ մի հատ դեպքից, ստրեսից, ինչ-որ մի վախից, հա։ Դրա համար սա չի նշանակում, եթե մարդը դև ունի, ինքը ուրեմն վատ քրիստոնյա է։ Չէ՞, սիրելիներս, դա մատի փշի նման բան է, եթե փուշը միամիտ մտել է մատը, իրան հանել է պետք ու վсё, ու վերջ։
Ստե պետք ինչ որ ծայրահեղության մեջ են գնել, ասել օ, սրա մեջ կա, նրա մեջ կա։ Եվ տեսեք նշաններից դա ասացություն չկարդալն է, մյուսը դա երբ որ չես ուզում աղոթել։ Երրորդ կարևոր նշանը սկսում ես կասկածել Աստծո գոյության վրա։ Սա էլ է նշան, որ ուրեմն հարցակման տակ ես։ Չորրորդը, որը շատ կարևոր է նույնպես, դա էլ շատ կարևոր է, որ դու իմանաս, սկսում ես կռվել Աստծո հետ։ Ինքդ քո մեջ սկսում ես Աստծո հետ կռվել։ Սրանք բոլորը նշաններ են, որ հնարավոր է որ դեպ կա։ Ինչպես Հովիվ ջան, մի քանի անգամ տանից իմ ու ամուսնուս նկարներն եմ պատած գտնում, բայց չեմ պատկերացնում ինչ է դա ու ինչ անեմ։ Ձեր ու ամուսնու նկարները պատրած ձեր տանից որ գտնում եք, նախ նկարները ձեր տանը ինչ գործ ունեն ուրիշի մոտ, եթե ձեր տանից է, ասենց ասեմ, կամ հարազատ մարդիկ ունեն այդ նկարները, ինչ որ անես կամ թուղթուգիր են անում բաժանության, հա, կամ ինչ որ մեկը, կամ էլ ուղղակի, չգիտեմ, արդեն ընտանիքում նայեք, միգուցե երեխաներին ջղայնացնում եք, ջղայնությունից ձեր նկարներն են պատռում։ Դա այնքան տարբեր է, ես չեմ կարող միաժամանակ բան ասեմ։ Ես կարող եմ կանթեմ ամուսնուս դադիկիս եղած իրա վրա թուղթուգիրը։ Իհարկե, ամուսնուն լավա բացատրեք, իրար հետ քանդեք, բայց դուք էլ իշխանություն ունեք, այդ ձեր տունն է, դուք ամուսնուդ հետ մեկ մարմին եք։ Հովիվ ջան, խնդրում եմ աղոթեք 15 կամ մեկ Եղամի առողջության համար, թող Տիրոջ բժշկությունը լինի իր հետ։ Գուցե մինչև այդ օրը եկեղեցի բացվի։ Սա Հովիվ ջան, աղոթեք իմ տղայի համար։ Տերը օրհնի, բղավում է շատ, թող Տիրոջ ազատագրումը գա ձեր տղայի վրա։ Հովիվ ջան, խնդրում եմ աղոթի մի հատ իմ ազատագրման մի հրաշքի համար ունեմ, շնորհակալ եմ շատ։ Սիրելիներս, այսօր աղոթելու ենք, ազատագրման համար էլ մի գրեք, հա, այսօր վերջում բոլորս իր հետ ենք աղոթելու։ Հովիվ ջան, աղոթելու շատ հորանջում ենք, ինչից կլինի, արդեն պատասխանել եմ ուրիշին։ Իսկ ես կարամ աղոթեմ օրինակ ամուսնուս համար, այդ հարցերն եմ պատասխանել։ Կբացատրեք դև ունենալ, դիվահարված լինել եւ դեպի արտադրության լինել արտահայտությունների տարբերությունը։ Տեսեք, դիվահարված լինել հայերենում մի քիչ ուրիշ ձևով է հնչում։ Դիվահարված լինել նշանակում դևից բռնված լինել, արդեն դևի իշխանության տակ լինել։ Մեր եթե բարերով թարգմանենք գիժ։ Հա, այսինքն որ ինքը արդեն հիշում եք լեգիոները, որ դիվահարված էր, մեջը լեգիոն կար դևերի։ Իրա արդեն ուղեղ է դևերի ազդեցության իշխանության տակ էր։ Իսկ դևով բռնված լինել, դև ունենալ նշանակում է օրինակի համար, ասենք թե դու բռնված ես աղքատության դևով։ Պապատ ինչքան աշխատեց, աղքատեր, ինչքան դու աշխատում ես, ոչ մի բան, միշտ աղքատություն է տանը։ Կամ օրինակի համար ասենք դու բռնված ես լքվածության դևով, քեզ թվում է թե դու ոչ մեկի պետք չես, բոլորը քեզ թողել են։ Հա այսա նշանակում է դու ուղեղը քոնն է, հասկանում ես միտքը տեղում է, դու կարես լավ քրիստոնյա լինես, հոգևոր ծառայող լինես, հզոր քարոզիչ լինես անգամ։ Բայց լքվածության դևը քեզ բռնած է մի, անգամ երեխայությունից։ Դասարանում լքված ես եղել ու մինչև հիմա ինքը բռնած է, դու չես էլ իմանում։ Դու չես էլ իմանում, որտեղ մտածում ես դե ինչ ապաշխարել եմ, Հիսուսին ընդունել եմ, բոլոր դևերը գնացել են։ Սա էլ է մի հատ հերթական միամտությունը, սիրելիներս, որ մարդիկ կարծում են, եթե ապաշխարեցի, Հիսուսին ընդունեցի, դևերը բոլորը գնացել են իմ մեջից, գիտես ինչով է ինքը միամտություն, որովհետև ասենք ասեմ քեզ, նայ Հիսուսը երբեք ներողություն, ազատագրումը ու բժշկությունը իրարից չէր առանձնացնում։ Հիսուսը միշտ որ կարդաք նախ ամենաշատը խոսում էր դևերից։ Նոր կտակարանում Հիսուսը ամենաշատը խոսել ազատագրումից ու դևերից, որպեսզի մեզ հասկացնի ինչքան կարևոր է այդ բաժինը։ Երկրորդը ինքը երբեք չէր առանձնացնում բժշկություն ազատագրում։ Ինքը գրած է միշտ, ասենք հիվանդներին բժշկում էր, դիվահարներին ազատագրում էր, հա։ Եվ տեսեք, շատ պարզ մի օրինակ բերեմ, որպեսզի դուք հասկանաք։ Երբ որ դու ապաշխարել ես, չէ՞ որ քո բոլոր հիվանդությունները չեն գնացել։ Չէ՞ որ ասենք քո նախանձը չի գնացել։ Բայց ինչ ես կարծում, որ դևերը բոլորը պետք է վրաս գնային։ Ինչ անեն, որ Սուրբ Հոգով մկրտվեցիր բոլոր հիվանդություններից բժշկվեցիր, իհարկե ոչ։ Տեսեք, հոգին Սուրբ Հոգին գալիս է քո հոգու մեջ։ Դևերը շարժվում են քո մարմնի, քո մտքերի մեջ, քո զգացմունքների, էմոցիաների շնչիտ մեջ, հասկանում եք տարբերությունը։ Եվ իրանք ընդեղ են տեղավորված, մենք իրանք ընդեղից ենք քշում։ Քո հոգու մեջ Սուրբ Հոգին է սիրելիս։ Դրա համար տարբերությունը դրա հետ է, դիվահարված մարդը, այսինքն չկա տեղում չի դևերով բռնված մարդը ինքը ունի դևեր, բայց ինքը գիտակից քրիստոնյա կարա շատ լավ քրիստոնյա ունի։ Իսկ ազդեցության տակ ընկած մարդը հետենա որ դևը դոստուկ չունի, չի կարողանում ներսը մտնի, բայց ինքը կարողանում է ժամանակ առ ժամանակ ազդի, բոլորի հետ է կապված։ Ազդեցության տակ բոլորն են ընկնում աշխարհում, սիրելիներս։ Բոլորին դևերը կարողանում են հարձակում տալ, դա ազդեցության տակն է, որ մի վարքյան թեկուզ քեզ գցի ազդեցության տակ, հա։
Հովիվ ջան, իսկ հավատքի մեջ եղած ժամանակ երեխաների մոմենտ թափել, վախները բռնել, իսկ դա ահավոր վատ բան է, Գայանե ջան, անպայման ներողություն խնդրեք Աստծուց ու աղոթեք, որ այդ անեծքը ձեր երեխեքի վրա հանկարծ անեծք չգա։ Ամուսինս բարգացող սխալ կլիպներ նայում, ծուլություն ունի, ծաղրում է։ Աղոթեք իր համար, սիրելիս, հարցը չհասկացա ուղղակի։ Հովիվ Գորջան, խնդրում եմ աղոթեք, որ իմ ամուսնուն կյանքից ժառանգական ամեսները գնան։ Մենք վերջում իրար հետ ենք աղոթելու, սիրելիներս։ Եթե այսօր ժառանգական ամեսների հետ կապված չհասցնենք շատ քայլեր անել, ինձ թվում է մի օր կտրամադրենք թուղթուգիրին ու հենց անեծքներին, հա։ Բայց այսօր աղոթք անելու ենք։ Հովիվ ջան, 4 տարի առաջ անեծք կար իմ վրա թուղթուգիր ու գնացել եմ քանդել եմ, բայց այդ անեծքը շարունակում է որոշ չափով գործել իմ կյանքում։ Ինչ անեմ, Հովիվ ջան, դևը չի գնացել ուրեմն։ Չգիտեմ ով է քանդել, եթե Հիսուսով է քանդել, պիտի այդ ինչ որ ինչով թուղթուգիրը արած, այդ անեծված այդ բանը շպրտեի գնար կամ վառեք, հետո պիտի անպայման Հիսուսից ներողություն խնդրեք եւ էլի ասեմ, միգուցե հետևը դեպ կա կանգնած, դեպը հենց չի գնացել, կարող է այդ ամեն ինչ անեիք ու դեռ մնացած լիներ։ Աղջիկս միշտ տանը ինչ է ձայները լսում, ինչ անեմ, մենակ ես եմ հոգևոր։ Ձեր աղջկան բացատրեք, եթե ձայները լսում, սկսեն իր հետ խոսալ, դա վտանգավոր է։ Բացատրեք, սա YouTube-ից է հարցը, բացատրեք թող ինքը ապաշխարի ու հասկանա, որ իրեն արդեն նշան են դրել վրան, ասենք ասեմ, արդեն իր վրա աշխատում են դեպերը։ Եթե ձայները լսում, դա շատ վտանգավոր է։ Ու չի բացառում, որ վրան ինչ-որ սխալ բաներ հրճակում էլ արած։ Ասեք թող ապաշխարի ու իր հետ քանդեք այդ կապանքը։ Կարող է քրիստոնյայի կյանքում դև երևա, այսինքն տեսնեք շատ։ Բա հոգևոր աշխարհը այս քրիստոնյայի կյանքում է բացրիլներս։ Մենք ինչ ենք մտածում, որ քրիստոնյայի կյանքում, չգիտեմ, մենակ բարձա, հրեշտակներ, փափուկ բարձա եւ այլն։ Հովիվ ջան, լավ, ինչպես ազատագրվեմ անեծքից։ Այսօր աղոթենք դրա համար։ Մենք հյուր ունեինք այդ երեխայի ներկայությունից թուլանում էին։ Շատ հնարավոր է մարդիկ կան, որ իրանց հետ կարան շատ դեպեր գան ու իրոք իրանց ներկայությունից համ թուլանակ, ես չպատմեմ, չվախացնեմ, դե ժամանակը կարճ է, ես էլ փորձառությունը շատ եմ ունեցել։ Հովիվ ջան, իսկ հորանջելու դեպը ինչպես քշենք։ Մենք այսօր քշելու ենք, հորանջելու դեպ չի դա։ Հորանջելու դեպ չի դա, սիրելիներս, երբ որ հորանջում ես, դա կարա 70 հատ դեպ լինի, դա կարա մի հատ լինի, բայց կարա տարբեր հազար տեսակի դեպ լինի, այսինքն հորանջելը դրա բացահայտման ձևերից մեկն է, ազատագրման ժամանակ շատ հաճախ մարդիկ հորանջելով են ազատագրվում, մեկ-մեկ հազելով, մեկ-մեկ փշտալով, մեկ-մեկ լացելով, հիմնականում եթե մարմնից է դու զգա դեպերը, դու զգում ես, որտեղից այդ մատի ծերերից կարան դուրս գան, եղել է դեպքեր մեր մոտ մարդիկ այսինքն ժամերով թափ են տվել, որովհետև տեսել է ոնց են ընկնում լիքը դեպեր, հա, մատի ծերերից կարա զգաս, բայց որ բերից է դուրս գալի, չես զգում, հիմնականում հորանջելու հազար ու բանի միջոցով է, լացելու միջոցով է դուրս գալի։ Ինչ որ մեկը գրել է, որ աշկերի մեջ մարդու կարանք դեպ տեսնենք, իհարկե, եթե մանավանդ զանազանության պարգև ունես, միանգամից կարողանում ես տեսնել ու տարբերել։ Հովիվ ջան, շատ ու շատ եմ խնդրում, երբ որ վերջին աղոթեք իմ ընտանիքի համար, հիշի աղոթի Տերը շատ օրհնի քեզ։ Սիրելիներս, բոլորդ անուններով ես չեմ կարող հիշեմ, որ աղոթեմ ընտանիքների համար, բոլորդ այդ գրում եք։ Կաղոթեմ բոլոր խնդրողների համար, ուղղակի ովքեր որ այստեղ գրել են, դա նույնն է։ Հովիվ ջան, երբ մարդ մահանում է, հնարավոր է աղոթքով դժոխքից հոգին փրկելու։ Չէ, սիրելիներս, ամեն մարդ ինքն է իր համար պատասխան տալի։ Մահից հետո ոչ մեկ քո տեղը չի կարող պատասխան տա, սիրելիս։ Եթե մարդ ունի ժառանգական հիվանդությունների խնդիր, դա դիվային արմատ է, ու 95%-ով այո։ Ասում են աղջիկները Երևանում դեռ անմիջություն, Հովիվ ջան, երբ մտնում եմ աղոթքի մեջ չեմ զգում, ինչպես է արցունքներս հեղի պես թափվում եւ վերջացնում եմ աղոթքս, ոնց որ ես լացած չլինեմ, աշկերս նույնիսկ չորա։ Այդ ինչ է նշանակում։ Երկու տարբերակ կա, ես չեմ կարող պարզ ասեմ, որ դա դիվային է, դա կարող լինի Տիրոջ ներկայությունից, ես էլ ելնում եմ դեպքեր, որ մտնում եմ աղոթքի, պրոստը ուղղակի աշկերս ուղղակի իրոք թրջվում է, գնում է ու ես բան կարամ չասեմ, ուղղակի ժամանակ ասեմ ինչ լավն է ստեր, բայց հնարավոր է նաև որ դիվային լինի, ազատագրում լինի։ Հովիվ ջան, մենք որ այստեղ հովիվ չունենք, մենք հիմա աղոթելու ենք, ինչպես կարող ենք աղոթենք, որ ազատագրվենք, հիմա մենք աղոթելու ենք, այդ անելու ենք շատ արագ, եկեք սենց անենք, թուղթուգիրի մասը եկեք թողենք, որովհետև հարցերը շատ է, ես տեսնում եմ, չեմ էլ հարցում նայեմ իրենց արագագրում, տարբեր տեղեր է, և եկեք սենց անենք, թուղթուգիրի մասին մենք խոսենք մյուս շաբաթ, հա, թուղթուգիրի ու թուղթուգիրի հետևանքների բերող այդ ամեն ինչի մասին խոսենք, կաղոթենք, որ քանդվի։
Բայց այսօր թեթև կանդրադառնանք աղոթքի մեջ դրան, բայց այսօր եկեք աղոթենք ազատագրման, հենց դիվային ազատագրման համար, եթե ինչ-որ դեպեր կան։ Մենք Բարսկաստանից ենք եւ չունենք հովիվ, որ շփվենք, իրենք հետ ինչ պետք է անենք։ Դե եթե չունեք հովիվ Բարսկաստանում հասկանում եմ, շատերն են ինձ գրում Բարսկաստանից, սիրելիներս, ուղղակի ինտերնետ, փառք Աստծո ինտերնետի համար փորձեք ինտերնետով շփվել, հարցերի պատասխանները տարբեր ձևով կարող եք ինձ էլ տալ, տարբեր մարդկանց ստանալ։ Մամաս հիվանդը ոսկորախ եսիմիչ հիվանդությունի աղոթքի խնդրեմ առողջության համար։ Ամեն։ Հովիվ ջան, հնարավոր է, որ մեր եկեղեցում ծառայող Սուրբ Հոգով մկրտված, բայց իր մեջ դև լինի ինչ որ տեսակի, ինքը մահանումը, ինքը երկինք կգնա, թե դժոխք։ Սիրելիներս, դև ունենալը կապ չունի երկինք գնալու հետ։ Տեսեք, եթե մարդը օրինակի համար ասենք երեխա ժամանակվանից իր մեջ եղել ասենք թախիծի հոգի, թախիծ, ինքը տխուր է, բռնված է դրանով։ Ինքը ապաշխարեց, լավ ծառայող դառավ, Սուրբ Հոգով մկրտվեց, մեծացավ, մահացավ, ինքը գնում է երկինք։ Կապ չունի, հոգին է գնում երկինք, հա, իր մարմնի ու շնչի արած գործերի համար։ Հիմա տեսեք, եթե բայց նույն հաջողությունով, այն որ անհաջողությունով, ասենց ասեմ, եթե մարդը ունի շնության դև, ու այդ դևի միջոցով շնություն է գործում, Սուրբ Հոգով մկրտված է, ու աղոթում է լեզուներով, բայց շնություն է գործում, կան այդպես մարդիկ ու շատ են, հավատա ինձ, Աստծո վախը կորցնում են ու ընկնում են այդպես բաների մեջ։ Տեսեք, այդպիսի մարդը արդեն երկինք չի գնա, դժոխք է գնալու, սիրելիս։ Դրա համար դևից կախված չի, հասկանում եք, դևը ինքը եթե քո մեջ է ու ոչ մի բան չի կարողանում անի քո միջոցով, ինքը չի կարող քեզ երկնքից կտրի, հա, ոչ մի մեղքի մեջ քեզ չի տանում։ Բայց եթե ինքը կարողանում է քեզ մեղքի մեջ տանել, որովհետև թմրության, ասենք, օրինակ լքվածության կամ ասենք, չգիտեմ, ինչ որ հյուծվածության դևերը, իրանք այդքան մեղքի մեջ քեզ չեն կարողանում տանել։ Իրանց նպատակն է սպասեն այն օրվան, երբ որ դուռ կբացվի, որ ընկերներին կան, դևերին կանչեն, սիրելիներս, հասկանում եք, իրանք հիմնականում այդպես թեթև ձևով ներս մտնողներն են, որոնք որ սպասում են իրանց ժամանակ են, թե երբ դուք կան, մի քիչ էլ կընկճվես օրինակի համար, մի երկու օքի էլ քեզ կվիրավորի, կասես իմ կյանքը ոչ մեկի պետք չի։ Այդ ժամանակ դուռը բացում են ինքնաբանության դևը որ մտնի։ Հասկանում եք խնդիրը որտեղ է։ Այնպես որ դևերից պետք չի ինձ վախենում եմ մտածել, որ վայ կարող է, գիտեք, փուշի նման բան է, պետք է հանել իրան, ուղղակի պետք է մարմնից հանել ու վсё։ Եվ վերջ, YouTube-ից մի հատ հարց կարդամ, կարող է քրիստոնյա երկար տարիներ երեխա չենք ունենում, կարող է դև լինել։ Ինքը, գիտեք ինչ, հիմնականում երեխա չունենալու հիմնական խնդիրներից մեկը ինչ որ մեկի արած անեծքն է։ Շատ հավանական։ Լինում է դեպքեր, Աստծո խոսքում մենք մի քանի դեպք ունենք, որ Աստված է փակում, որ իր ժամանակին բացի, հա, գրած է։ Շատերի կյանքում գրված է, որ Աստված է փակել։ Հա։ Եվ նենց որ միանշանակ չեմ կարող ասել, բայց այսօրվա օրերում երևի 90%-ով էլի կարելի ասել, որ դա անեծքի հետևանք է։ Бог благословит вас, Бог понимает вас, Бог любит вас, Պաստոր Գոր։ Տեր օրհնի ձեզ, Հովիվ ջան, կաղոթեք իմ ազատագրման համար, աղոթելու ենք հեսա բոլորիդ ազատագրման համար։ Ես եկեղեցի մտան սկսում եմ հորանջել։ Ահա դևերը խառնում են իրար, սիրելիս, եթե մտնում ես եկեղեցի սկսում ես հորանջել, ազատագրման խնդիր է։ Հովիվ ջան, վերջում անպայման ձեզ հետ կաղոթենք։ Խնդրեմ աղոթիր ընտանիքիս համար, կաղոթենք բոլորիդ համար։ Հովիվ ջան, երազի մեջ անդադ խոց, ինչա խոսել, ինչա բաց չի հասկացվում, ինչա խոսում։ Անդադ խոսելը, գիտեք ինչ, դեր երազներ կա, որ ամեն մարդ կարա երազի մեջ խոսալ։ Անդադ խոսելը կարող է մի քիչ խնդիր լինի, միգուցե ինչ որ հարցակման տակ է, բայց խոսելը ես էլ եմ երազի մեջ մեկ-մեկ խոսում, բոլորն են խոսում են։ Մի երազի մեջ խոսում ես, դուրսը պատասխանում ես մեկ-մեկ։ Հովիվ ջան, խնդրում եմ աղոթեք նաև այն մարդկանց համար, ովքեր համակարգչից կախվածությունը դա համատարած դիվային հարձակում է, աղոթիր մեր ընտանիքների համար, մամաս հիվանդ է, աղոթեք Հովիվ ջան, իսկ եթե իմ տաշկինակս գտնվում է մեկ ուրիշի մոտ ու անդադ ուզում եմ հետ ուզեմ, ինչ անեմ։ Սիրելիներս, թե տաշկինակդ վերցրել են էլի վատ նպատակով, քանդի, Հիսուսի անունով ասես, քանդում եմ ամեն սխալ բան, որ կարող իմ տաշկինակի, եթե հետ չեն տալի ոչ ես ծեծելու։ Եղբորս բժշկության համար քարոզներ լսում ու կատարում ենք եւ ուրախ ենք, ամեն, ամեն։ Հովիվ ջան, իմ ընտանիքի մայրիկիս համար աղոթեք։ Սիրելիներս, կաղոթենք բոլորի համար, Հովիվ ջան, իսկ եթե մեկը քեզ անիծում է վատ բան ասում, կարանք Տիրոջ անունով ասենք, որ
անեցքը հետ գնալ չի կարելի ասել, դուք հետ գնալ նշանակում է դուք իրան անեցում եք, սա չի կարելի անել, սիրելիներս, կարելի է, երբ որ եթե մեկը մի վատ բան է քեզ ասում, ու դա քո արածը չի, այսինքն դու դրա պատասխանատուն չես, այդ անեցքը քեզ չի կպնում, եթե մեկի ոտը տրորել ես ու ինքը անեցում է, կարա կպնի, բայց եթե բան ինչ-որ բան չես արել, պրոստը մեկը անեցում է, Հիսուսի անունով քանդի ու պետք չի ոչ մի տեղ ուղարկես։ Լավ սիրելիներս, եկեք ավելի հիմա մոտենանք դիվային թեմային, հա։ Մեր ամուսնությունը կապել են երկրի վրա եւ խնդրել, որ Տերը կապի երկնքում, կարելի է։ Կապել են երկրի վրա եւ խնդրել, որ Տերը կապի երկնքում։ Սիրելիներս, իմ ամուսնությունը կապել են ի՞նչ է նշանակում, ես հարցը չհասկացա։ Եթե կապել ես, այսինքն ասել ես Տեր Աստված, ես ամուր կապ եմ հռչակում մեր ամուսնությունը, Տերը օրհնի քեզ։ Երկնքում Տեր Աստված երկնքում են, դու այդ կապը հաստատված լինի ու հավերժ մնա, հա, մի քիչ տենց գրական, եթե ճիշտ մոտենանք հարցին, իհարկե։ Լավ, ես ձեզ երազիս հաճախ եմ տեսնում, ես ձեզ երազիս, տեսեք, եթե մեկին, ես չգիտեմ, ով է գրողը, Նայրա ջան, եթե տեսնում եք երազին շատ կարևոր է ում եք տեսնում, եթե տեսնում եք մի մարդու ում որ ընդունում եք որպես հոգևոր ծառայող, այսինքն որպես հեղինակություն հոգևոր, սենց ասեմ, եթե իրան երազում տեսնում եք, դա ինքը չի, դա հիմնականում Հիսուսի խորհրդանիշն է, շատ քիչ է լինում, որ դա հենց ինքն է նշանակում։ Դրա համար Տերը ուղղակի, եթե նենց մարդկանց միջոցով կարող գա, ում որ դուք ընդունում եք, իսկ եթե իմ հետ ասենք չունեք, երազում տեսնում եք, նշանակում է ուղղակի կռիվ եք անում այդ երազում, ապաշխարել է պետք։ Բայց դες այնց հասկացա, որ ուղղակի հոգևոր պահն է, Տերը օրհնի ձեզ, դա իմ ընդունեք որպես Հիսուսին, հա։ Շատ ընդհանրապես խոսքը մենակ իմ մասին չի։ Եթե տեսնում ես, ես միշտ իմ հովիվին եմ տեսնում երազներից մեջ, հասկանում եմ, որ Հիսուսն է։ Անեսպիտակ լինենք, ես շատ մարդկանց եմ տեսնում, որ երեսներին դուրս տված է ու չի լավանում։ Դա էլ է մեղքի արդյունքը հիմնականում լինում։ Հովիվ ջան, ինչ անել, եթե երեխաները մաման միշտ վատ բաներ են ասում, գրող ցավ։ Դե ես այդքան խոսում եմ, միշտ ասում, ուշադիր եղեք, ինչ եք ասում ձեր երեխաներին, ասում եք թաղեմ բոյդ, 10 տարուց երեխան մեծանում է, անգրում է ավտոյի տակ մահանում է, ասում են Աստված խիս են եղավ, դու ծաղ կյանքը թաղել ես, Աստված ինչ անի։ Ուշադիր եղեք, ինչ եք ասում, ծնողների ուժ ունի, ծնողների խոսքը երեխաների վրա։ Հովիվ ջան, երբ մարդ չի կարողում զարթնի քնից, բայց զգում է, որ քնած չի, դա ինչ է։ Շատ հաճախ լինում է դու տեսիլքի մեջ ես լինում ուղղակի, դա հիմնականում դա տեսիլք է։ Կարա Աստծոց լինի, կարա ոչ Աստծոց, բայց դու լինում ես ինչ-որ հոգևոր դաշտի մեջ։ Ինչից կարող ենք եւ Տիրոջ հոգին հեռացավ սաղուից եւ Տիրոջ կողմից մի չար հոգի է նեղում նրան, ինչպես Աստված կարող է չար հոգի ուղարկել։ Առաջի թագավորացից տեղը գրած հարցի մեջ գրած է ինչպես կարող Աստված չար հոգի ուղարկել, գրած է Աստծո կողմից մի Աստծո հոգին գնաց ու մի չար հոգի եկավ։ Սիրելիներս, մենք մոռանում ենք, որ Աստված երկնքի երկրի արարիչն է, ու Աստված սատանայի տերն է, Աստված ամբողջ իր ստեղծածի տերն է, այդ որ սատանան բունտ արել, չի նշանակում, որ ինքը ինչ որ եսիմով է տարել։ Աստված ինքը գերիշխան է, ամեն չար դև անգամ Տիրոջ իշխանության տակ է, հասկանում եք, ինքը կարա օգտագործի դևերին իր ծրագրի համար, ինչքան ուզի, սատանան չի կարող օգտագործի հրեշտակներին իր ծրագրերի համար, բայց Աստված կարա դևերին օգտագործի իր ծրագրերի համար։ Հիշում եք Հոբի դեպքում սատանային օգտագործեց, թագավորաց գրքերում կա դեպքեր, երբ որ ասում ով կգնա կխափի միած սուտասան դև դուս է գալի, ասում ես ասում գնա դու կարող ես, Աստված շատ տեղեր կա հին ուխտում էր նորում էր, որ Աստված կարա օգտագործի, դրա համար սենց ասեմ դες անգամ եթե հայտնությունն եք նայում, հայտնության մեջ այդ կոտորածները հիմնականում լիքը բաներ կան, որոնք որ Աստված թույլ է տալիս, ասենք ինչ որ ուժերի կոտորեն եւ շատ հաճախ դա հրեշտակ չի, հա։ Այնտեղ նենց է նշած, որ դու հասկանում ես ինչ որ մահա, գերանդի է, եսի ինչ է, հա։ Դրա համար նորմալ է, որ Աստված օգտագործի ինչ որ ուզի, որտեղ ինքը գերիշխան է։ Բարի երեկո Հովիվ ջան, ոնց պետք է ազատագրվել անեծքից, խնդրում ենք մի քանի խոսքով, այդ մասին մի քիչ խոսացինք, բարև ձեզ, կա մեկը ով բռնված է եւ շատ դևերով, նա երբեք եկեղեցի չի գնա ու չի էլ հասկանա, նրա հետ ասեք ինչ անեմ, խնդրում եմ, դե պետք է աղոթել, որ ազատագրվի, ինչպես կարող է Սուրբ Հոգով մկրտված քրիստոնյան դև ունենալ։ Արդեն ասեցի, ինչպես որ Սուրբ Հոգով մկրտված քրիստոնյան կարա քաղցկեղ ունենա կամ ստանա քաղցկեղ, չէ որ Սուրբ Հոգին կարար չթողել, բայց մենք մոռանում ենք, որ Սուրբ Հոգին ինքը գործում է այն սահմաններում, ինչքան մենք իրան թույլ ենք տալ, ինքը ամենակարող է, բայց ինքը երբեք ավել չի անում, քան թե դու թույլ ես տալի, հա, այսինքն եթե դու
մկրտված է Սուրբ Հոգով, բայց գնում ես անառակության, Սուրբ Հոգին ներսից ասում է մի արա, բայց չի խփում երեսի կանգնացնի։ Ծնողդ կարող է թևիցդ քաշի չթողի, բայց Սուրբ Հոգին ներսից մեղմ ասում է մի արա լսի։ Դա ինձ վիրավորում է։ Հասկանում եք տարբերությունը։ Մենք անչափ շնորհակալ ենք քեզ համար, դուք կան նման մեր հովիվը, Աստված բարի, Տերը օրհնի ձեզ, Սիրելի Հովիվ ջան, իսկ Աստված կարա գա մահացած մարդու դեմքով։ Շատ հաճախ Տերը հրեշտակներ են գալիս մահացած մարդու դեմքով, որ ձեզ չվախացնեն, ձեր ծանոթների, հարազատների դեմքով։ Հովիվ Գոր ջան, երեխաներս փոքրուց Աստծուն են մկրտվել, հիմա երկրից դուրս է սխալ ինֆորմացիայի մոլորվել են եւ ոչ մի կերպ հետները չեմ կարողանում խոսել, խոճոճված են եւ կիսատագրած Հովիվ ջան, դե աղոթեք իրանց համար, աղոթեք քանդեք ամեն սատանայի սուտ իրանց կյանքից։ Լավ սիրելիներս, ես ուզում եմ մի քանի բան անենք հիմա, որտեղ ես ուզում եմ աղոթեմ իմ ազատագրման համար բոլոր նրանց համար, ովքեր որ մտածում են, որ ինչ-որ խնդիրներ ունեն, դիվային հարձակումների տակ են եւ այլն։ Դրա համար ես կխնդրեմ հիմա ուշադիր լինեք։ Մենք աղոթելու ենք, բայց մինչև աղոթելը ես ուզում եմ ուղղակի գիտես ինչ, եթե անգամ դու մտածում ես, որ ես մաքուր եմ, իմ մոտ ամեն ինչ լավ է, ես ստամբանում եմ ոնց որ քիմ մաքրում։ Ուղղակի ոնց որ պրոֆիլակտիկ մի հատ աղոթքներ անեմ, եթե ինչ որ բաներ կա կյանքումս, թող գնա, որովհետև միգուցե դու մտածում ես ամեն ինչ լավ ես, բայց հիվանդություն ունես, որով բռնված ես։ Ասենք, չգիտեմ, ինչ ասմա ունես կամ ինչ որ բան ունես, ասենք քաղցկեղ ունես, քաղցկեղը հիմնականում դեվ է։ Ասման հիմնականում դև է, լիքը հիվանդություններ կան, նևրոզը եւ այլը, որ հիմնականում իրանց հետևը տարբեր ալերգիաներ դև է կանգնած։ Դրա համար մենք հիմա աղոթելու ենք, որ ազատագրում լինի բոլորիս մոտ, հա։ Ու ես խնդրելու եմ քեզ մի քանի քայլ անես։ 4-ը կարճ քայլ ենք անելու, սիրելիս, ու հետո ես աղոթք կանեմ։ Ինչ է նշանակում, ինչ քայլեր ենք անելու մենք, սիրելիս։ Առաջինը գալու ենք Տիրոջ առաջ, խոստովանենք մեր բոլոր մեղքերը։ Հատկապես եթե ինչ-որ ձևով կախարդների մոտ ենք եղել երբևէ, որ ասում եք, գրում եք, որ չգիտեմ, մոմ ենք թափել, չգիտեմ ինչ ենք արել, գնացել ենք Բախտնայողի մոտ կամ թուղթուգիր ենք արել, ինչ ուզում է, ինչ հոգևոր աշխարհի հետ արջիչ ես թափել, մեդիում ես կանչել, հոգի ես կանչել, ցանկացած քայլ հոգևոր աշխարհի ապաշխարում ենք հիմա, մեղքերից ապաշխարելու ենք, առաջի քայլն է դա։ Բան խոստովանելու ենք, այսինքն ապաշխարելու ենք ու հրաժարվենք, այսինքն ասելու ենք Տեր Աստված, ես էլ չեմ անելու։ Հրաժարվում ենք, եթե չես հրաժարվում, սատանան հելի իշխանություն դոստուպ ունի, հնարավորություն ունի քո մոտ գալու։ Առաջի քայլը սա է ալնելու։ Երկրորդ քայլը, եթե ուզում ես, որ դու իրոք ազատագրում ունենաս, պետք է ներես բոլորին։ Ներես բոլորին անխտիր, մենք ներելու ենք բոլորին, անուն առ անուն։ Ներել գիտես նշանակում է հրաժարվել այն ցավից, որը պատճառել է քեզ դիմացինդ։ Այդ հարցում հասկանում ես, ներել նշանակում է այդ ցավից հրաժարվել։ Ոչ թե համաձայնվում ես իր արածի հետ, ներում եմ, չէ, չես համաձայնվում, ուղղակի հրաժարվում ես այդ ցավից։ Ու մարդուն բաց ես թողում, ներում ես այդ մարդուն։ Այսինքն ներումը շատ կարևոր է։ Հիսուսն ասում է, եթե աղոթքի եք կանգնում, ներեք։ Եթե ուզում ես, որ դու ազատ լինես, առաջինը ներելը, չներելը քարը քո մեջ է, այդ մարդը իր համար հանգիստ ապրում է, քարը քո սրտում է։ Անկամ կարող է մահացել այդ մարդը, բայց դու իր հետևից ես ընկած, դառնության մեջ ես։ Դրա համար ներելու ենք երկրորդ քայլը, երրորդ քայլը գիտեք ինչ ենք անելու։ Մենք Հիսուսին խնդրելու ենք, որ ազատագրի, որտեղ ինքն է ազատագրողը։ Հիսուսին խնդրելու ենք, ասում ենք Տեր Հիսուս, խնդրում եմ ազատագրի ինձ։ Երկրորդը քշելու ենք։ Դրա համար ես կուզեմ այդ քայլերը արդեն անենք ու մենք մոտենանք, հա, որտեղ ժամանակը քիչ մնաց։ Մենք ուզում եմ այդ քայլերն անենք 4 քայլ։ Հետո մենք աղոթելու ենք ազատագրման համար։ Դու ինքդ ես աղոթելու քո ազատագրման համար։ Հերթով տալու ես այդ դևերի անունը 4-րդ քայլը։ Հերթով տալու ես այդ դևերի անունը ու ասելու ես դուրս։ Օրինակի համար լքվածության դև դուրս։ Չգիտեմ, կախվածության, կապվածության դև դու բամբասանքի հոգի դուրս արի իմ կյանքից։ Ինչ որ կզգաս, որ ինչ որ բանով կապված ես, բռնված ես, ուղղակի հռչակում ես ու դու ասում ես դուրս արի իմ կյանքից։ Հիմա մնես, հա։ Իմ հետ ասա երկնային Հայր, ես գալիս եմ քո առաջ եւ խոստովանում եմ, հիմա սկսի անուն խոստովանել բոլոր մեղքերը, որը որ հիշում ես, հա, քո կյանքում, խոստովանի դրանք, հատկապես կախարդության հետ կապված մեղքերը, հատ խոստովանի։
Եթե խոստովանեցիր բոլոր մեղքերս, ելիս, հիմա գիտես ինչ ասա, ասա ես ապաշխարում եմ այդ բոլոր մեղքերից։ Եվ Հիսուսի անունով ես հրաժարվում եմ բոլոր այդ մեղքերից, որոնք որ ես թվարկեցի։ Այսինքն խոստովանեցիր, ապաշխարեցիր քո արածի համար եւ հրաժարվեցիր, հա, երկրի առաջ։ Երկրորդ քայլը ինչ ենք անելու, ներում ենք բոլորին։ Հիմա խնդրում եմ իմ հետ կրկնի ասա, ես հոժարակամ ներում եմ բոլոր նրանց, ովքեր ցավացրել են ինձ, կամ սխալ վարվել իմ հանդեպ։ Ես հրաժարվում եմ ամեն դառնությունից եւ ատելությունից։ Հիմա ասա, հատկապես ներում եմ ու սկսի թվարկել այն մարդկանց անունները, ում մասին մտածում եք, ներել ես թե չես ներել։ Հատկապես ներում եմ ու սկսի Աշոտին, Կարինեին, Արմինեին, Գյունաստատիկին, Վարդուհի մորաքուրին, ում որ կհիշես։ Հերթով անունները տուս ելիս։ Փառք Տիրոջը։ Եթե աղոթեցիր, եթե հրաժարվեցիր, ներեցիր, հիմա ժամանակն է, որ Հիսուսից խնդրես ազատություն, հա։ Դրա համար կրկնի մեծ, ասա շնորհակալ եմ քեզանից Հիսուս, որ դու խաչի վրա անեծք դարձար, ինձ անեծքից ազատելու համար։ Խնդրում եմ Հիսուս, ազատես ինձ։ Խնդրում եմ Հիսուս, ազատես ինձ։ Չորրորդ քայլը իմ հետ կրկնի, ասա հիմա ես դիմում եմ ամեն դևի, որ ճնշում է իմ մարմինը։ Հիսուսի անունով դուրս իմ մարմնից։ Հիմա ինչ ես անում, հիմա սկսի ասել, Հիսուսի անունով հերթով թվարկի դևերի անունը։ Հիսուսի անունով, օրինակ քնկոտության դև, շատակերության դև, դուրս իմ կյանքից։ Միգուցե կզգաս գլխից հետ, ձեռքերից հետ, ոտքերից հետ կհորանջաս, մի բան կգնա պրոստը, կանցնի պրոստը, շատ հաճախ վզից ուղղակի այսպես դուրս է գալի։ Ուղղակի սկսի թվարկելը, հերթով անունները տուր։ Հերթով ինչ որ զգում ես, որ միգուցե դա կա քո մոտ, հերթով անունները տու ասա Հիսուսի անունով դուրս իմ կյանքից։ Հեսա մենք դու ասա ու հետո մենք իրար հետ ենք աղոթել արդեն։ Ուրամոսանդու ալելակաս։ Հիմա ես կսկսեմ աղոթել ձեր համար լեզուներով, հետո կսկսեմ հերթով դևերի անունները թվարկել ու քշել անհատական ամեն մի դևին ինչքան որ կկարողանամ ասել, հա հիմա։ Հիմա եկեք աղոթենք իրար։ Դու ուղղակի եթե ուզում ես կարաս լեզուներով աղոթես իմ հետ, ուզում ես կարաս ուղղակի կանգնել ու այն վերապրումը որ հեսա գնալու է, անգամ եթե զգում ես մի բան ստեղը տա գալի, այսինքն հանի դուց աթո գնա։ Ամեն, սկսենք աղոթելը սիրելիս։ Լխոշին դալախա մաշեն դալեխա դալիկան։ Ադոնախա շիմա լախա շիրունա խալիկա շամի խասեշ։ Մլիկադու նասեխա ջենամու խաշանդու ալեխա շամ։ Լաշմալ դինդալախա սեդամե խալակիա։ Վախանեդա մաշ ալվախաշեդա խադախա շամալախա։ Լելոմակի ադանախա ալեխամու շանդանի կամասի։ Masham yadon fama lecha sido chamashai. Alida nosama shanda lecha sida choma shadena harikama. Ramu sandula sambulashi kasash. Lechwaden mashi balasi halashas.
Լեյլա կեմասոդալա խամեսակաշ Հիսուսի զորավոր անունով ես քանդում եմ սատանա քո բոլոր ծրագրերը եղբայրներիս ու քերիս կյանքից ամեն պիղծ ուժ ամեն դիվային զորություն ես անիծում եմ ձեզ ու ասում եմ չորացեք իմ եղբայրների քույրերի կյանքից դուրս Հիսուսի անունով ես քշում եմ ձեզ ու ասում եմ ուղիղ անդունդը Հիսուս Քրիստոսի անունով ես հնազանդացնում եմ ձեզ ու ասում եմ ել ձեր տարածքը չի դա դուրս ուղիղ անդունդը Հիսուս Քրիստոսի անունով եւ ես հենց հիմա իշխանություն եմ վերցնում ամեն դիվային ուժերի վրա ու ասում եմ կախարդության դև դուրս Հիսուսի անունով կռապաշտության աննազանդության բունտի համառության հպարտության դևեր դուրս Հիսուսի անունով մեծամտության էգոիզմի դաժանության սպանության դևեր դուրս Հիսուս Քրիստոսի անունով ինքնասպանության հիասթափվածության լքվածության ստրեսի դևեր դուրս Հիսուսի անունով վախի հոգի դուրս Հիսուսի անունով ատելության դև նախանձի դև թուլության դև ցավի մոլորության ամոթի դատապարտության մեղավորության զգացումի դևեր դուրս Հիսուսի անունով անցյալի մտքի կառավարման մոռացության մերժվածության տխրության բարկության չներման դևեր դուրս Հիսուս Քրիստոսի անունով ամեն հուսահատության նեղացածության վշտի սուքի անելանելիության դևեր դուրս Հիսուսի անունով բամբասանքի դեպրեսիայի պանիկայի հարցակման ամեն պանիկ հարցակման դառնության պղծության այլասերվածության շնության դևեր դուրս Հիսուսի անունով լկտիության անառակության ցանկության մաստուրբացիայի սեռական անմաքրության սխալ սեռական կողմնորոշման դևեր դուրս Հիսուսի անունով Պետոֆիլիայի, զոոֆիլիայի եւ բոլոր պիղծ ֆիլիաների դևեր դուրս Հիսուսի անունով, իմ քույրերի եղբայրների կյանքից դուրս Հիսուսի անունով, կլաստրաֆոբիայի եւ բոլոր ֆոբիաներ բերող վախի հոգի դուրս Հիսուսի անունով, սննկացման, թշվառության, աղքատության, անհաջողության, ժլատության դևեր դուրս Հիսուսի անունով, ժառանգական անեծքների, գուշակության, ակուլտիզմի կեղծ կրոնների, հերձվածությունների, անհավատության, կասկածանքների, Բիբլիայի վրա, Աստվածաշնչի վրա կասկածանքների դևեր դուրս Հիսուսի անունով, կրոնական դևեր, ավանդույթների դևեր, կապվածության, ամեն տեսակի կախվածության, խափող, անեծքի, հիվանդության դևեր դուրս Հիսուսի զորավոր անունով Երկակի մտածելակերպի, շիզոֆրենիայի, էպիլեպսիայի, խուլ ու համրության, ֆանտազիայի, կրիտիցիզմի, քաղցկերի, արտրիտի, միգրենի, տրոմբոզի, փայտացման դևեր դուրս Հիսուսի զորավոր անունով, ամեն տեսակի հոգեկան հիվանդությունների, ասմայի, դիաբետի, ալերգիայի, ամեն տեսակի կպչուն մտքերի, սկլերոզի, կպչուն վարքի, աբսեսիայի, գլխացավի շատակերության դևեր դուրս Հիսուս Քրիստոսի անունով բոլոր դևեր որ գործում եք լսողների գլխում, աչքերում, ականջներում, կոկորտում, բերանում, կրծքում, ողնաշարում, մեջքում, թոքերում, փորում, սրտում, սրտանոթային համակարգում, ներքին օրգաններում, սեռական օրգաններում, ձեռքերում, ոտքերում դուրս Հիսուս Քրիստոսի անունով Ամեն դևեր, որ գործում եք արյան մեջ, ոսկրային համակարգի, մկանային համակարգի, սիրտանոթային համակարգի, նյարդային համակարգի և մյուս բոլոր համակարգերում, դուրս Հիսուս Քրիստոսի անունով, բոլոր համար դևեր, ձեզ եմ դիմում, որ թաքնված եք ներկաների լսողների մարմնի ցանկացած մասում, դուրս Հիսուսի անունով, դուրս բոլոր լսողների շնչից, ամեն թաքնվածներ, դուրս բոլորի էմոցիաներից, դուրս բոլորի սեռական բնավորությունից, դուրս բոլորի աստվածապաշտությունից, դուրս բոլորի մտքերից, դուրս բոլորի ապրելակերպից, առողջությունից, հաջողությունից, ընտանիքներից, Հիսուսի զորավոր անունով, եղեք ազատ Հիսուս Քրիստոսի անունով, հանուն Հոր և Որդու և Սուրբ Հոգու, ամեն Թող Տիրոջ փառքը գրկի ձեզ ու ազատի ամեն կապանքից Հիսուս Քրիստոսի անունով։ Ես օրհնում եմ ձեզ, քանդում եմ ամեն տեսակի հիվանդության արմատ։ Ես հիմա աղոթում եմ
Բոլորի համար ովքեր որ գրեցին, ովքեր հիվանդություններ ունեն, կամ գրել են իրանց երեխաների կամ հարազատների համար, ով որ այստեղ այս 3 ցանցերից ինչ որ մեկում գրել է անգամ մի բառ, ես հենց հիմա աղոթում եմ ձեր բոլորի համար, խնդրում եմ ձեր ձեռքերն էլ դրեք, բոլորը դրեք այդ գրածների վրա, գրեք ընդհանուր գրածի վրա, մենք բոլորս իրար հետ աղոթելու ենք։ Երկնային Հարկա, ես խնդրում եմ քո բժշկարար զորությունը այս մարդկանց կյանքում, խնդրում եմ որ միջամտես, ում պետքա բժշկություն իջացնես բժշկություն, ում խաղաղություն, ում ընտանեկան երջանկություն, Հիսուսի զորավոր անունով, թող Տիրոջ փառքը գրկի ամեն մեկիդ, ազատի ամեն կապանքից, լսնի Տիրոջ ներկայությունով, Հիսուս Քրիստոսի անունով ես հռչակում եմ ազատություն, խաղաղություն, օրհնություն, երջանկություն, Տիրոջ ներկայությունը ձեր կյանքերում, ես հռչակում եմ Աստծո զորությունը ձեր վրա, Քրիստոսապաշտությունը, Քրիստոսաառաջնորդություն ամեն մեկի կյանքում, Հիսուսի զորավոր անունով, օրհնում եմ ամեն մեկի, ով որ լսում է, ով որ լսելու է, ով որ մի բան է գրես տեղ, ու ասում եմ Տիրոջ բժշկությունը, թող երկինքը պատասխանի ամեն մեկի, Տիրոջ հրեշտակները թող գան ու ազատեն ձեզ ամեն ցավից, ամեն կապանքից, Հիսուսի զորավոր անունով, Սուրբ Հոգու կրակն է մրճակում ու երկրաշարժն է մրճակում ամեն մեկի կյանքում, որ հենց հիմա Սուրբ Հոգին թափահարի ամեն մեկի ու թափվի ամեն ինչ ինչը որ Տիրոջից չի ձեր կյանքերում, Հիսուսի զորավոր անունով, եղեք ազատ, եղեք բժշկված ու լցվեք Տիրոջ Սուրբ Հոգով, լցվեք Տիրոջ Սուրբ Հոգով, թող Աստծո Հոգին գրկի ձեզ իր ներկայությունով, լցնի իր խաղաղությունով ու տանի իր փառքի մեջ, հանուն Հոր եւ Որդու եւ Սուրբ Հոգու, ամեն, ամեն, փառք ամենակարող Աստծուն, փառք Աստծուն սիրելիներս, ազատագրումը process է, եթե ինչ-որ մեկը ինչ-որ բան զգաց կարող եք պլյուս դնել, կարող եք գրել, հա, եթե ինչ-որ զգացիք մի բան գնաց, խաղաղություն եկավ, հազացիք, ինչ-որ մի բան դուրս եկավ բերանից, ինչև է, կարող եք գրել, կարող եք պլյուսներ դնել, Տերը օրհնի ձեզ, բայց կարող եթե ինչ-որ բան զգացի, ինչ-որ բան գնում է հիմա, շարունակի աղոթելը, շարունակի հռչակելը, Տիրոջ ազատությունը, ազատագրումը process է, ոնց որ հաճախ լինում է մարդիկ միանգամից են ազատագրվում, հաճախ լինում է մարդիկ, որ մի քիչ հիմա են ազատագրվում, մի քիչ քնած տեղն ազատագրվում, մի քիչ վաղն ազատագրվում, որովհետև շատ հաճախ դևերը լինում են ոչ թե մի հատ, երկու հատ, ոչ թե լինում են 5 հատ, լինում է որ մարդու մեջ 100 հատ դև է լինում, 1000 հատ դև է լինում։ Եղել է դեպքեր, որ մենք ազատագրման ժամանակ մարդը ինքն է վկայել, ասում աշկերտս այնքան դև գնաց 100-ներով չեմ կարողացել հաշվել։ Դրա համար սիրելիներս, Տերը օրհնի քեզ, ես տեսնում եմ արդեն տարբեր տեղերից ահագին պլյուսներ կան, շատ պլյուսներ կան, Աստված օրհնի ձեզ, շատ ուրախ եմ բոլորիդ համար։ Թող Աստծո օրհնությունը ձեր հետ լինի, ովքեր էլ որ դեռ process-ի մեջ են սիրելիներս, հավատա Աստված հավատարիմ է, որ ազատագրի բոլորիդ, հա։ Թող Աստծո ազատագրումը գա ձեր վրա։ Եթե ինչ-որ տեղով ինչ-որ բան դեռ մնում է կանգնի, ես եթե ինչ-որ բաներ չես հրաժարվի, ասա Տիրոջ անունով ես ազատ եմ, դուրս իմ կյանքից, Հիսուսի անունով։ Թող Տիրոջ խաղաղությունը ձեր հետ լինի։ Եղեք օրհնված սիրելիներս։